Մեր իշխանության շրջանում, մեր որ ասում 98-ից էսկում, որտեղ հանրապետական կուսակցությունն այն ժամանակաշրջանից արդեն պատասխանատվություն է վերցրել, ևս Վազգեն Սարգսյանի վարչապետությունից սկսած մինչև 18 թվական Սերժ Սարգսյանի հրաժարական օրը։ Այդ ժամանակաշրջանը հանրապետական ամբողջական պատասխանատվություն է վերցրել։ Որպես քաղաքական ուժ, որևէ ազգային հարցում հետընթաց եղել է։ Ես կրկնում եմ, ասեմ 2007-ի ռազմավարության մեջ հայապահպանություն է գրած, շատ հստակ։ Իսկ այսօր արշավ է գնում հայապահպանության դեմ, հայկականության դեմ։ Ու դա մի օրում չէ, մենակ այդ դասագրքերով չէ երևում։ Ես կրկնում եմ, ասում եմ, երբ որ կառավարության ծրագրում հայագիտություն չկա, երբ վարչապետը կանգնում է եթերով հայոց պատմություն եւ հայոց լեզու առարկաները, ասում է դե անհրաժեշտություն չկա, որ բուհերում պարտադիր առարկալին քննվող։ Եվ վարչապետը կանգնում է եւ լայվով ասում է հայ եկեղեցու պատմությունը պետք է որպես առանձին առարկա չդարձավանդվի։ Սա հարված է մեր ազգային ավանդական արժեքներին, թե չէ։ Եթե սրան գումարում են, որ Բոտոնը խոսում է Նիկոլ Փաշինյանին ծրտում չի անում, այն Նիկոլ Փաշինյանը, որը հայտնի է իր դուխով, չնայած ոնց որ դուխից արդեն դտարներ չի մնացել, նույնիսկ գրած, որտեղ երևում է միջազգային քաղաքականության մեջ։ Մենք ինչ ասենք։ Իսկ մեր բացթողումների Իվանի մասին չկա աշխարհում որևէ իշխանություն, որևէ բացթողումներ չի ունեցել։ Եվ մենք չպետք է անverջ հետ նայենք։ Մենք պետք է նախորդ թեյություններից, սխալներից, մարտահրավերներից հետևություն անենք եւ նայենք դեպի ապագա, կերտելով մեր պետության ապագա, որովհետեւ մարտահրավերները, ինչի մասին ես ասում եմ, հարված ավանդական արժեքներին, թուրք-ադրբեջանական պանթուրքիստական սպառնալիք գնալով ավելանում է այս ապաշնոր ապիկար իշխանության քաղաքական իմպոտենտ լինելու պարագայում։ 2.5 տարի այս քաղաքականությունը չի հուշում ձեզ, որ այլևս վիրավորական է ընդհանրապես որևէ համեմատություն։ Միանշանակ։ Ես չէ՞ որ ասեք արդարացման ինչ-որ բան է գնում, տարբեր տնտեսություն կլինի, արտաքին քաղաքականություն կլինի։ Տիկին Թոմասյան, գոնե ես առաջինից կորվանից այդ քչերից եմ եղել, եթե ոչ ամենա այն ակտիվը, որը հենց առաջինից կորվանից գաղափարական քննադատության եմ ենթարկել այս իշխանությանը։ Որտեւ եթե մարդ ասում է, ես մեր չունեմ, եթե մարդ Ալիևին ասում է կիրթ եւ նորմալ, եթե մարդ պարլամենտում կանգնում է եւ ասում է Ադրբեջանը կառուցողական է տրամադրված, եթե մարդ կանգնում է ասում է ես սկսելու եմ իմ կետից, ու տեսնում ենք իր կետը Վիեննա եւ Սանկտ Պետերբուրգի մերժում է։ Այստեղ էլ ուզում եմ անդրադառնալ էլի տխրահարճակ հայտարարությունների, որը կարծում եմ Փաշինյանի հրահանգով իրականացնում է եթերներում արտաքին գործերի նախարարը։ Կանգնում ասում է դե Վիեննա, Սանկտ Պետերբուրգ օրակարգ, այնց չի եղել էլի համաձայնություն։ Դա ձեռ է կառել։ Դա կարելի է այդքան սուտ խոսալ, կարելի է այդ աստիճանի խաբեբալ լինել, կարելի է Նիկոլի ապաշտորությունը փրկելու համար նման սուտ տարածել, որ ամբողջ աշխարհը սփռվելու։ 2016-ի մայիսին, կարծեմ մայիսի 16-ին Վիեննայում տեղի ունեցավ Սարգսյան-Ալիև հանդիպում, որի մասնակցում էին նաև համանախագահ երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարները, Քերիից մինչև Լավրով։ Այնտեղ պայմանավորություն ձեռք բերվեց այն մոնիտորինգի մեխանիզմների։ Մի ամիս անց, հունիսի 20-ին 16 թվականին, արդեն Սանկտ Պետերբուրգում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի միջնորդությամբ տեղի ունեցավ Պուտին-Ալիև-Սարգսյան եռակողմ հանդիպումը, որի արդյունքում պաշտոնական հայտարարություն է գնացել մամուլ։ Որ Նիկոլը գիտի մենք բան ենք էլի, մարդիկ հիշողություն չունեն։ Պաշտոնական հայտարարության մեջ հղում է արվում Վիեննայի պայմանավորվածություններին եւ խոսում է մոնիտորինգի մեխանիզմների ամրապնդման մասին։ Կամ որ ասում է նման պայմանավորություն չի եղել։ Կրկնում եմ 16 թվականից մինչև 18 թվական համանախագահ երկրների համանախագահների հայտարարությունները 10 ուղղակի 10 հայտարարություն ա եղել։ Վերջինը 18 թվականի փետրվարին ա եղել, որտեղ հղում է արվում Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորություններին։ Ուղղակի, անուղղակի են եղել։
Մի քանի ուսներ անուղակին է, բայց կոնկրետ 10 հայտարարություն ա եղել ժողովուրդ ջան, որտեղ միջազգային հանրությունն է հղում է անում Վիեննա եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորություններին։ 18 թվականից այս տոնը։ Քանի ուղղակի հայտարարություն ա եղել, որտեղ հղում աղում Վիեննա եւ Սանկտ Պետերբուրգի, գիտեք, 0 Մեր 1.5 տարում եղել է 10 ուղղակի հայտարարություն, Նիկոլ 2.5 տարում 0։ Փոխարենը Դուշանբեին հղում են արել, Ալիևը կիրթ դարձավ, նորմալ դարձավ, մինչև տեսնված ազնվորություն դարձավ, Ադրբեջանը դարձավ կառուցողական։ Ու այս իշխանությունը դեռ խոսում է ինչ-որ ազգային արժեքներից, արցախյան հարցում։ 2.5 տարի արժ էր, հա, մսխել մեր պետական, ազգային, նպաստավոր բանակցային դիրքերը, որ էլի գար վերադառնան հանրապետականի կետին, ինչ-որ 7 կետ անել, 7 կետ եղել է, 7 չեղել, ավելի շատ կետ ա եղել։ Երբ որ մենք իշխանությունից գնացել ենք, տվել ենք հստակ բանակցային առավելություն։ Եվ հենց այդ մեր իշխանություն ուրոքա Ալիևը բողոքել, որ իրեն ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը։ Դե այդքան դուխով, այդքան հայրենասեր, այդքան կարող ու արդյունավետ վարչապետ է, թողնեցալ է Սվալիևն նման բանից բողոքի։ Թող անի։ Գիտեք, ես դա համամիտ եմ բոլոր այն գործիչների հետ, որոնք ասում են, որ մենք հայկական կողմերը չպետք է գնա շանտաժի։ Այսինքն շանտաժը, որ այսօր անում է Ադրբեջանի իշխանությունը, եթե այս չանեք, մենք չենք մի բանակցի։ Հիշում եք ժամանակին Սերժ Սարգսյանն ինչ ասեց։ Ասեց կա երկու ճանապարհ՝ կռիվ եւ բանակցություն։ Մենք երկուսին ենք պատրաստ ենք։ Հիմա Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ոչ թե պետք է գնա աղերսի խաղաղություն, այն ինչ որ իրենք փորձում էին անել Տավուշյան դեպքերի ժամանակ։ Նրանք խփում էին մեր գյուղերից, այդտեղ խաղաղություն էին քարոզում։ Դա մի քիչ ավելի չափազանցված հայմատություն, բայց որպեսզի ավելի տեսանելի լինի հայմատությունն ասեմ։ Ոնց որ Սումգայիթի ջարդերի ժամանակ հայերը խաղաղության կոչ արեին։ Արա մեզ են ջարդում չի խաղաղություն։ Հիմա թուրքերը մեր վրա հարձակվում են, Հայաստանում խաղաղություն են քարոզում։ Խաղաղություն քարոզեք Ադրբեջանի։ Կամ հրաժարվես քո այդ նպաստավոր դիրքերից։ Գնաց ասես ես կբանակցեմ Ադրբեջանի ժողովրդի հետ, կերկխոսեմ, եթե Ալիևը չստացվի, կգնամ այնտեղ կերկխոսեմ։ Դիմակ է բաժանելու ինձ։ Երկխոս ես տես պատասխանը։ Բաքվում։ Այո։ Իսկ օրինակ Արցախի նախագահի ելույթը կհակադրեք Փաշինյանի վարած քաղաքականության հետ Ադրբեջանի նկատմամբ բավականին այդպես ռազմաշունչ ելույթ։ Գիտեք, ես չեմ պատկերացնում արցախյան որևէ իշխանություն, որը Ադրբեջանի ագրեսիվ հռետորաբանության ժամանակաշրջանին զուգահեռ խոսի խաղաղասիրության մասին։ Խաղաղության մասին չպետք է խոսել, խաղաղություն պետք է պարտադրել։ Ես ռազմական գործիչ չեմ, բացի պատմաբանից մասնագիտությունը եւ փորձառությունը սա է ցույց տալիս, որ պետք է պարտադրել խաղաղություն։ Ինչ արել ենք մենք եւ 94 թվականին եւ 2016-ին։ Եվ նաեւ այս Տավուշյան դեպքերի ժամանակ նաև սահմանադրություն։ Պարզապես երբ որ անվտանգության խորհրդի քարտուղարը ամեն բոլոր դատիները փորձում են ասես բերեն եւ տնեն Նիկոլի վրա, ըստ շուտով կարող ասեն Արտուր Ալեքսյանի փոխարինել Նիկոլ Փաշինյանը օլիմպիական չեմպիոն դարձել, եթե sense գնա։ Պարոն Շարմազանov, այս ապազգային գործընթացը կասեցնելու որևէ լծակ ճանապարհային քարտեզ ունի։ Իհարկե կա։ Այս առումով սպասենք թե ճաշնա։ Ես նախորդ ընդդիմության նման չեմ ասի, թե ճաշնա սպասեք, օր ժամ չեմ ասի, այսօր պետք է լինի իշխանափոխություն, բայց ես դեռևս 18 թվականի մայիսի 8-ին եմ ասել, երբ որ ինքը ընտրվեց, ասել եմ Հայկը հաղթելու է Բելին։ Ո՞վ է գալու իշխանության պարոն։ Ազգային ուժերը։ Ով չէ, պետք է համախմբվել ոչ թե մարդու շուրջ։ Ո՞ր ուժերը։ Բոլոր ազգային ուժերը։ Իմ կարծիքով բոլոր այն ուժերը, այլ իրական այլընտրանքը Նիկոլ Փաշինյանին իմ կարծիքով նրանք են, առանց անուն տալու, որոնք ի սկզբանե եղել են այս իշխանության գաղափարական հակառակորդները եւ կռիվ են տվել։ Բայց կան մարդիկ նաեւ որ մոլորվել են
ժամանակին հույս ենք ապել այս իշխանության հետ, հիմա հասկացել են, որ այս իշխանության հետ չի կարելի հույս կապել, հիմա նրանք են արդեն ընդդիմադիր թեև, իրանք էլ թող իրաց գործողությունները ծավալեն։ Ես դատավոր չեմ, ես մի բան գիտեմ, որ այս իշխանությունը ունի ապազգային նկարագիր։ Արցախի հարցում, կորոնավիրուսի հարցում, տնտեսության հարցում, ցեղասպանության հարցում, հայագիտության հարցում, ներդրումների հարցում, կամնում ասում էր, հենց հանրապետականներ են, Շարմազանովը այնտեղ չունի, ժողովուրդ ջան, մի չտեսնի, գալու են ներդրումներ, ուր այդ ներդրում, հենց կորոնավիրուսը մոռանանք, կորոնավիրուսը 6 ամիս է, մինչև այդ դուք ներդրում Հայաստանում տեսել եք, մի հատ բացված գործարան տեսել եք, ներգաղթ տեսել եք, չկա։ Կൂട്ടական կենսաթոշակները չարիք են, կൂട്ടական կենսաթոշակները կան։ Արագաչափերը չարիք են, արագաչափերն ավելանում են։ Կարմիր գծերը չարիք են, ավելանում են։ Այս իշխանությունը չունի ազգային նկարագիր։ Վերջին հարցը տանք այս ժամանակին, որ նախագահը խոսեց, մասնավորապես պատասխանեցիք այդ հարցին, մի քանի երկու մոտեցում կա, որ պետք է այդ ձեր մատնանշած ուժերը սկսեն պայքարը եւ ժամանակի ընթացքում լիդեր առաջ կգայ մյուս տեսակետը, որ պետք է մատնանշել ով է առաջորդը եւ համախմբել այդ պայքարը ձևավորել։ Ինչպես եք հարցազրույցը գնահատում, ինչ հատկապես կառավարնեք եւ ինչի ոչ ճանապարհներ ճիշտ տեսնում։ Նախ ճանապարհների մասին հետո հարցազրույցի եկող նախագահ, ճանապարհների մասին ես խոսել եմ բազմիցս։ Այսօրվա եւ ընդդիմությունը ինքը բազմաբևեռ է եւ ընդդիմության շրջանում մի կենտրոններ չեն, մի քանի կենտրոններ կան։ Երկրորդ նախագահ, Հայաստանի Հանրապետական Կուսակցություն երրորդ նախագահ, Հեղափոխական Դաշնակցություն, Բարգավաճ Հայաստան, նոր ստեղծված կուսակցություններ, կարող է ստեղծվեն տարբեր ընդդիմություններ եւ համախմբումը պետք է լինի ոչ թե ընդդեմ Նիկոլի, այլ հանուն ազգային ու քրիստոնեական Հայաստանի։ Բնականաբար համախմբումը չպետք է լինի կենացներով, պետք է լինի ծրագիր։ Այս իշխանությունը արդեն այո դուք ճիշտ եք, 2.5 տարվա ընթացքում ապացուցել է, որ ինքը բոլոր առումներով զիջում է։ Նույնիսկ տնտեսական աճի առումով է զիջում։ Եվ շատ իրավացի է երկրորդ նախագահ, երբ որ նշեց, որ 18 թվականի իշխանափոխության ժամանակ Հայաստանը կար շատ մոտ է երկրի տնտեսական աճին։ Մենք 17% տնտեսական ակտիվությամբ ենք փակել այս տարի։ Ինչ վերաբերում է Եվ այս առումով նշեմ, որ համախմբումը պետք է լինի ազգային գաղափարախոսության, ազգային օրակարգի, Արցախի շուրջ, մեր ազգային ավանդական արժեքների պաշտպանության շուրջ եւ բնականաբար տնտեսության քաղաքականության մեջ կոնկրետ ծրագրի շուրջ։ Ովքեր կլինեն, դրանցից մեկը կլինի հանրապետական կուսակցությունը, ամենաառանցքայիններից մեկը, ես այսքան չեմ կասկածում։ Կլինեն ավելի շատ կուսակցություններ, մենք որևէ խանդ չունենք, ասում եմ ֆլագ in ruki թող գնան ավելի լավ պայքարը։ Եթե կլինեն ավելի պայքարող, ավելի արդյունավետ պայքարող ուժեր, թող պայքարեն, որովհետև այս իշխանությունը ինքը պրոբլեմա Հայաստանի Հանրապետության համար։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցին, այո, սա շատ հստակ ցուցիչ է, ինչպեսին պետք է լինի պետական առաջնորդ ու պետական գործիչը, եւ Նիկոլ Փաշինյանի ապաշնոր կառավարման եւ քաղաքական ճղճղոցների ֆոնին մենք ականատես եղանք լուրջ կշռադատված ազգային ու պետական գործի խոսքի, որտեղ խոսք ուներ արժեք եւ բոլոր գնահատականները հասցեական էին եւ հիմնված էին փաստերի վրա, այլ ոչ թե կենացների, ինչպես կա այսօրվա իշխանության մեջ։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ, որ կարիք չկա հիմա մենք նստենք, ասենք վաղը կլինի, մյուս օրը կլինի, բայց մի բան ակնհայտ է։ Ես բազմաթիվ անգամներ ասել եմ, արթնացիր հայ մարդ, մենք ունենք լուրջ պրոբլեմներ եւ արդեն 2 տարի շարունակ։ Մեզ միջազգային հանրությունը լուրջ չի ընկալում։ Մենք այլևս չունենք դաշնակիցներ ռեալ, ոչ թե միակ մարմինը մնացել է պետական, որը քիչ թե շատ կարողանում է Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերել, դա Հայաստանի զինված ուժերն են եւ Գենշտաբը։ Էսա, որ քայլողները դեռ այնտեղ չեն մտել։ Մնացած բոլոր ոլորտներում մենք ունենք լուրջ հետընթաց։ Ինչքան ուզում են իրանք կենացներ ասել։ Ինչի կորոնավիրուսի վիճակը դուք տեսնում եք։ Իմ մեկնաբանությունը սիրո, ասեմ, որ իմ մոտ այնպեսի տպավորություն է, որ եթե մենք արտակարգ դրություն չմտցնեինք, եթե մենք այս դիմակների շոուն չանեինք, եթե մենք, չգիտեմ, տարբեր սահմանափակումներ չանեինք, համավարակը ավելի
քիչ կլներ, քան թե հիմա։ Վրաստանում եւ Հունաստանում ինչ են արել։ Բացեք նայեք, ինչ են արել։ Ծառ չի հելել նրանց վարչապետը եւ կեռաս հավաքել, ոչ էլ հանրաքվեու հանրահավաքներ արել։ Այլ կոնկրետ գիշերցերեք աշխատել, ոչ էլ օրը 6 հատ լայվ ամտել։ Կամ էլ տնից կամ դրսից։ Ոչ էլ դիմակը մտել ժողովրդին բաժել գործ արել Վրաստանի վարչապետը, նույնիսկ Հունաստանի։ Ամբողջ կառավարությունը ոչ թե զբաղված ա եղել լայվեր, շոուներ, լայքեր հավաքելով, առողջապահության նախարարը գոյնագործով զբաղվի, ընդդիմախոսներն են պատասխանում այդ օրերին։ Լավ, այդքան պարա առողջապահության նախարարը, որ իր գործով օրը 20 հոգի մահանում են, մենք արդեն ունենք մոտ 1000 մահ։ Ու այդքան պարա։ Դուք ապրում եք բազմաբնակարանային շենքում, ես ունակ 5-րդ մասով ապրում եմ սովորական 500-անի շենքում։ Այս 6 ամսվա մեջ ես չեմ տեսել, որ մեր շքամուտքը կամ մեր հայաթը ախտահանվի, դուք տեսել եք։ Նա որևէ բան չկա, որևէ գործ չի արվում, լայվ են անում, լայք են անում, այսինքն մենք ունենք անլուրջ իշխանության անլուրջ մոտեցումը հանգեցրել է նման թվերի, Հայաստանն ունի ընդամենը 2 սահման Վրաստանի ու Իրանի հետ, որը կարելի է շատ հստակ պահպանել, չի արվել, օգնությունը, օժանդակությունը չի եղել հասցեական, բիզնեսները փակվում են համատարած, պետություն գոյություն չունի։ Եվ երբ որ ասում եք ինչ պետք է անել, երբ որ պիկը դեռ չէինք ասել, բա օրը 50-60 հիվանդումներին դեռ, Նիկոլ Փաշինյանը բացեց սահմանափակումները։ Մանկապարտեզները բացեց, շինարարությունը բացեց, կաֆեները բացեց, բա ինչ եք սպասում։ Այն երկրները Բելարուսը օրինակ է Կաշմիրյան, որտեղ որևէ սահմանափակում չի եղել, որևէ արտադրություն չի եղել։ Վիճակը ավելի բարվոք է, քան Հայաստանում։ Պարզապես կորոնավիրուսը ավելի ցայտուն դարձել է Նիկոլ Փաշինյանի քաղաքական իշխանության չի։ Քաղաքական իշխանության ապաշնոր լինելը։ Հիմա այսօրվա այսինքն նույնիսկ իրենք այսօր չեն ճիշտ գնահատում իրավիճակը։ Տեսեք, այսօր արդեն իրանք արխային են ինքեր, չէ՞։ Իբր թե կա կայունացում, այդ կայունացումը դա հիվանդությունները, էպիդեմիաները տենց են, կա կորեր, ասենց սինուսոիդի նման բարձրանում իջնում են, դա իրանց հետ որևէ կապ չունի։ Բայց մենք արդեն պետք է, մենք արդեն պետք է տեսնենք, որ Բելգիայում, Գերմանիայում նոր օջախներ են ստեղծվում, այս իշխանությունը պետք է դրա դեմ պայքարի։ Իսկ ունի այդ կարողությունները, իհարկե ոչ։ Եվ տնտեսական առումով, եւ սոցիալական առումով, եւ առողջապահական առումով ես կարծում եմ, չեմ ուզում դաժան կանխատեսումներ անեմ, բայց մեր դժվարությունները դեռ առջևում են։ Տվեք։ Պաշտոնյաներ Հայաստան վերելը, կապ տեսնում եք այդ Սպուտնիկ գրասենյակի հանրապետարի աշխատողների քիչատերով եւ աշխատողներ կողմնանեցին, որ ազգային մարտիկին եւ դրա համար է իրականացվել դուրսերը եւ այդ կոնցենտրացիա դուրսից ուզում են անհայտ ինչ-որ Այո, կապ տեսնում եմ, ոչ միայն կապը տեսնում, ես ասեցի, կան ուժային կենտրոններ, որի նպատակն է ապազգային Հայաստանի կառուցումը։ Եվ դրա մասին կրկնում եմ, պետք չի զարմանալ։ Ազգային անվտանգության ռազմավարության մեջ, եթե հայապահպանությունը հանվում է հարգելի լրագրող, փաստաթղթից հայապահպանություն չկա։ Պետք է հետևություն անել։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսում է պետության հավիտենականության մասին, այդ պետությունը, որ հայ չապրի, մենք ինչի ենք այդ մեր Ղարաբաղում, ինչ են կռվում, ինչի համար են պայքարում մեր երեխեքը, մեր հերոսները ինչի համար են պայքարել, այդ արժեքների համար են, չէ՞ պայքարել, կրոնի համար, եկեղեցու համար, ընտանիքի համար, արժեքների համար, հայության համար, նամուսի, թասիբի համար, եթե այդ արժեքները ամբողջը հանում ես, ամեն ինչը բերում ես այլանդակ ազատություններ, երբ որ սահմանական բարեփոխումների մեջ ցանկանում ես, ինչպես արդեն հայտնի սովորականներից մեկը ասեց, հավասարեցնել եկեղեցին այլ կրոնական կազմակերպությունների հետ, ասենք Եհովայի վկաները եւ մորմոնները կամ կյանքի խոսքը հավասարեցնում հայ առաքելական եկեղեցին։ Ինչ ես պահանջում։ Իհարկե տեսնում եմ։ Եվ 2.5 տարի է շարունակ ասում եմ, այս իշխանությունը կոնկրետ արշավ է ձեռնարկել մեր ազգային ինքնության, հայապահպանության, հայագիտության եւ ընդհանուր առմամբ հայկականության դեմ։
Դա բոլոր ինստիտուտների, ընտանիքի, եկեղեցու, բանակի, արդեն դպրոցի։ Երբ որ ես 18 թվականի դեկտեմբերի բանավեճի ժամանակ ասեցի, այսօրվա կրթության նախարարը ասեց դրանք կենացներ են։ Հասկանում եք, Նեժդեի խոսքը, Դերոյի խոսքը, Ռուբեն Տերմինասյանի խոսքը, ես չգիտեմ Չարենցի խոսքը միգուցե թվում է, այդ մարդկանց համար կենացներ կարող լինեն։ Հայրենասիրություն ասել որ պատոս։ Բա ո՞նց ապրենք ասին։ Հայրենասիրությունը դնենք մի կողմ, դնենք ասենք կեցե տրանսգենդերիզմը, կեցե սովորականությունը։ Դե դրա համար ես ասում եմ, որ սրա ազգային անվտանգությանը սպառնալիք է այս իշխանությանը։ Այս իշխանության վարվող քաղաքականությունը սպառնալիք է։ Եվ ես փորձեցի այս ասուլիսի ընթացքում վերել եւ ներկայացնել փաստերով դրանց ապազգային գործողությունները։